Իհարկե, ինձ էլ են հրավիրել այսօր, կարծեմ այդ ցուցակում ես էլ կամ, այդ առերեսման ցուցակում ես էլ կամ, որ այսօր պետք է առերեսում անենք Խուդինյանի հետ, բայց կարծում եմ, որ չգիտեմ, ինձ թվում է, որ ճիշտ ասած Վիգենը անմիջապես Խուդինյանի հետ զրուցելուց հետո մենք միասին զրուցել ենք հեռախոսով ու ասեց, որ չեմ պատկերացնում, որ մի տղամարդ, որը կգրի գնդապետի ուսադիրներ ու հայոյան կտա մերկը հայոյի այն մարդուն, ով որ հրաման կտա կամ կասի տարածքը ազատել, կամ հրաման կտա, որ այդպիսի մեզ բերման ենթարկեն, մայր հայոյի, ինչ ասես հայոյի ու վերջում էլ պարզվի, որ ինքն է եղել այդ հրաման տվողը, որտեվ ինքը ասում է, նոր այս պահին ներքևում հանդիպեցինք, ասեց ես նման բան չեմ ասել, դե հեսա կփորձենք առերեսումներից պարզ կլինի ասելա, թե ոչ։ Իսկ այս առերեսմանը տվյալ ոստիկանները, կոնկրետ կարմիր բերետավորները, որոնք տվել են Խուդինյանի անունը, իրենք այս պահին ևս ներսում են, այսինքն չգիտեմ, ներսում են թե ներսում չեն, մենք այդ տեղեկությունը չունենք, ներսում են թե ներսում չեն, բայց կարող եմ ասել, այն բերետները, որ ասել են Խուդինյանը, ու որը որ մի երկու օր առաջ կարծեմ Խուդինյանն էլ եկել այստեղ հարցակնության ու հաստատել է, ասել են, որ բերետներն ասել են վարչապետի փայերով ենք ստեղ գտնվել Եռաբլուրում, վարչապետի փայերով, ու չենք իմանում էլի վարչապետի փայերը որն է, դրանով են ստեղ գտնվել էլի բերետները, հաղորդեցին, առերեսման ժամանակ են ասել, մամաներից երկուսի երեքի հետ առերեսման ժամանակ, ասել են վարչապետի փայերով ենք եղել Եռաբլուրում, իսկ նրանք պնդում էին, որ իրանց Viber-ին է հրաման եկել, բերետներից մեկը պնդում էր, որ իր Viber-ին է SMS եկել, որ ում կողմից է եկել, ասում չեմ կարող ասեմ, մենք այդպես չատ ունենք, շփվում ենք, պաստորեն պարզվեց, որ մեր ոստիկանական համակարգը Viber-ով են շփվում իրար, այսինքն հրաման են եղել, որ բերման են ցարկել ծնողներին, իրանց հրամանը եկել է Viber-ով, կարմիր բերետները ունեն հրամանատար, ըստ էության ոստիկանությունում համակարգի էպիսին է, որ իրենց հրամանատարը պետք է իրենց հրաման տա, ոչ թե Երևան քաղաքի ոստիկանապետի տեղակալը, այս դեպքում Արտուր Խուդինյանը տրամաբանորեն, եթե վերլուծում եք, ինչ եք կարծում, տրամաբանորեն, որ վերլուծում են, կարծում ենք, որ բոլորը ստում են, բոլորը ստում են, բոլորը ծառայում են դավաճան իշխանությանը, նրանք չեն ծառայում պետությանը, նրանց ոչ մի ծառայություն չի աջակցում, պետության շահերից չի բխում, նրանք կոնկրետ ծառայում են մի անձի, կհիշեք կաչ մի առժամանակ, որ Ջահանգիրյան Գագոն մի զապիս հնչվեց, որ ասեց իմ վզին դրացա, նույնը այս ոստիկանների վզին է դրաց, ես կարծում եմ իրանք չկա, էլի արժանապատվություն չունեն, եթե այն ոստիկանը, որը որ արժանապատվություն կունենա ու կփորձի որթե կորուս ծնողների նկատմամբ այդ ձև վերաբերմունք վերաբերվել մայրերին, հայրերին չեմ ասում, ինձ բերման են ենթարկել, խնդիր չկա, բայց դե որ նաև փորձում են արագացված վարչական տուգանքի ենթարկել այն մարդկանց, որոնք որ դրանով երևի պայմանավորվածություն ունեն, որ դրանք իրան այդ տուգանքներով իրանք պրեմիա են ստանում, հավելավճար են ստանում, ու եթե պատրաստ են մեր տղաների արյան հաշվին ու արյան փողը ուտել, ինչ ասեմ, թող տանեն, կարող էլ վարչական տուգանքը երբ ձեզ բերման ենթարկեցին, այդ մասով, եթե դա հետո ինչ որ բան եղել, չէ, այդ մասով Եռաբլուրից որ բերման են ենթարկել, այդ մասով հիմա ինչ դուրս է այդ վարչական տուգանքը, ճիշտ ասած հունվարի 17-ին էր դատը, իմ առաջին դատական նիստը մեր ծնողներից իմն է եղել, հունվարի 17-ին էր, ոստիկանության կողմը չէր եկել ներկայացուցիչը, դատական նիստը հետաձգվեց փետրվարի 15-ին, կարծեմ առավոտյան 11:00-ին հետաձգվեց դատական նիստը.